Շարունակում են նաև պատվաստումային գործընթացը, մենք բոլոր օրերին իրականացրել ենք պատվաստումներ եւ այս օրվա դրությամբ իրականացրել ենք արդեն երկրորդ դեղաչափով 722409 քաղաքացու պատվաստում եւ առաջին դեղաչափով 946984 պատվաստում։ Պետք է ասեմ, որ նաև իրականացնում ենք արդեն խթանիչ դեղաչափերով պատվաստումները եւ այն քաղաքացիները, ովքեր որ արդեն իսկ 6 ամիս առաջ են պատվաստվել, հորդորում ենք մոտենալ եւ ստանալ երրորդ դեղաչափը։